ժողովրդաբարության հայկական ֆորումին երբ հետևում ենք, ես որքանով հետևել եմ, որևէ խոսք չեմ լսել այն մասին, որ ավելի քան 10 տարի նաև նախկին իշխանությունների օրոք խոսվում էր այն թեմայով, որ արդարադատության նախարարը պետք է զրկվի դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու իրավունքից։ Դա չկա։ Այդ մասին, այսինքն, այլևս չի խոսվում, տպավորությունը այն է, որ այս իշխանության օրոք արդարադատության նախարարը կարող է ունենալ այդ իրավասությունը դատավորների նկատմամբ կարգապահական տիկին գյուլումը շարունակաբար պահանջում էր դա, բայց այսօր այդ մասին բարձրաձայնումներ չկան։ Ինչևէ, շարունակենք մեր քննարկումը, կային մարդիկ, որոնք նախորդ պանելում ուզում էին խոսել, նրանց հիմա խոսքը հատկացվի, այս քննարկումը առավելաբար կծավալենք բռնաճնշումների դեմ պայքարի միջոցների և հնարավորությունների թեմայով։ Համեցեք, պան Վազան։ Շնորհակալություն։ Խնդիրները, որի մասին մենք հիմա խոսում ենք, իրավունքները, դրանք սահմանադրական իրավունքներ են, այսինքն մենք խոսում ենք սահմանադրական իրավունքների պաշտպանության մասին, որոնց պաշտպանողը պետք է լինի սահմանադրական դատարանը։ Իսկ հիմա ես ուզում եմ հասկանալ, թե ինչքանով ինքը սահմանադրական դատարանը պաշտպանված եղել քաղաքական իշխանությունների ոտնձգություններից։ Ես ուղղակի խոսում եմ իմ պաշտոնավարման շրջանի հետ, և ուղղակի ականատեսն եմ եղել այդ գործընթացներին։ Իհարկե, այս առումով կա մի մեծ ձեռքբերում, և մենք կարող ենք բոլորս հպարտությամբ խոսել դրա մասին, որ մենք հայ ժողովրդի այն երջանիկ սերնդի ներկայացուցիչներն ենք, որի հետ միասին ապրում է նաև ազգային ժողովի պատգամավոր Վահագն Հովակիմյանը, որը Երևանի Մոսես Խորենացու անվան համալսարանի իրավագիտության ֆակուլտետի հերրակա բակալավրիատի 3-րդ կուրսում սովորելուց ուսմանը զուգահեռ հեղինակել է սահմանադրության մի նախագիծ, որը ընդունվել է 4 ժամվա ընթացքում, այսինքն երևի համաշխարհային իրավունքի պատմության մեջ սահմանադրական փոփոխություն 4 ժամում տեղի է ունեցել միայն Հայաստանում, և այդ նախագծի հեղինակ եղել է ժամանակակից հայ իրավագիտական, քաղաքագիտական և փիլիսոփայական մտքի շատ կարկառուն ներկայացուցիչ, ցերևս Մխիթար Գոշից հետո 2-րդը, Վահագն Հովակիմյանը։ Հիմա ասենք մենք տիկին Ալվինա Գյուլումյանին դիմում ենք որպես ՍԴ-ն նախկին դատավոր, իսկ ով ասում, որ տիկին Գյուլումյանը ՍԴ-ն նախկին դատավոր է և ոչ հիմա, ասենք որտեղ է գրած, որ դադարեցված է Ալվինա Գյուլումյանի լիազորությունը, այտենց իրավական ակտ առայժմ բնության մեջ գոյություն չունի, բայց դրա փոխարեն Արթուր Վաղարշյանը հայտնվել է սահմանադրական դատարանում, և Նիկոլ Փաշինյանի ձեռքից ստանում է պետական պարգև, լինելով սահմանադրական դատարանի դատավոր, որը նույնպես աննախադեպ է համաշխարհային իրավական մտքի պատմության մեջ։ Գործող դատավորը ՍԴ-ի, դատարան դիմող և դատարան պատասխանող սուբյեկտի ղեկավարի կողմից պարգևատրվում է, ընդ որում այն գործերով զեկուցող դատավոր լինելու համար, որոնք վերաբերվել են ենթադրենք բուհերի քաղաքականացմանը, ասենք բուհերի կառավարման խորհուրդներում քաղաքական իշխանության ներկայությունը ապահովելու գործով զեկուցող դատավորին պետական համալսարանում պարգևատրման, որում նախկինում էլ նա եղել է մի ֆակուլտետի կազմում ամբիոնի վարիչ, որը ըստ Նիկոլ Փաշինյանի նշանավորվել է 5, 10, 15, 20, 30 և ավել դոլարներով այդ ֆակուլտետի պատերի տակ ծվարելու համար։ Հիմա այդ ոտնձգությունը, որ իրականացվեց ՍԴ-ի նկատմամբ, ով է դրա պատասխանը մինչև հիմա տալու, եթե սահմանադրական դատարանի դատավորը ինքը պաշտպանված չի իր այդ փոփոխությունը, իր նկատմամբ քաղաքական այդ հալածանքից, ապա ով է երաշխավորում, որ նրանք կարող են սահմանադրական արդարադատություն իրականացնել և որևէ քաղաքացի պաշտպանված լինել դրանից։ Ասենք հիմիկվա մեր հասարակական տրամադրության որոշակի բան ես զգում եմ ինձ վրա, իմ շատ մերձավորներ, ընկերներ հիմա, իսկ գիտեք ամենից շատ հիմա ինձ ինչ են ասում, զգուշ եղի, ասում եմ, բայց ի՞նչ եմ անում, որ զգուշ լինեմ, այսինքն պետք է զգուշ լինեն բոլոր են մարդիկ, ովքեր ինչ-որ հանցանք են գործում և զգուշավոր գտնվեն հանցանքը գործը։ Եթե ես միայն հասարակական գործունեությամբ զբաղվում, բոլորը դա տեսնում են, դա հրապարակային գործունեությունը, դրա մեջ զգուշ լինելու բանը ինչու՞ է, բայց
մարդիկ խո հիմար չեն։ Մարդիկ ինձ ասում են զգուշ եղի, որովհետև Չալաբյանը բանտում ա, որովհետև Չալաբյանը ինչ էր արևորի ինքը հայտնվել էր բանտում, բացի դրանից, որ ինքը ուղղակի խոսացել էր։ Եվ այս իհարկե ցավում եմ, որ մենք այս քննարկումը ծավալում ենք առանց պարոն Թորնիկի ներկայության Ագրարային համալսարանի ուսանողական խորհրդի նախագահի, որովհետև այս սրահում հիմա գրեթե նույնքան մարդ կա, ինչքան որ այս տարի ընդունվել է պետական Ագրարային համալսարան։ Ու թե հետաքրքիր կներ, պարոն Թորնիկ ասել, որ 40 ուսանող ունեցող համալսարանից ինքը 2000 ուսանողի մասնակցությամբ ո՞նց է ապահովում ինչ-որ մի միջորցառման այնտեղ տրաֆիկի շատ էժանացված գներով, հատը 1000 դրամով։ Հատը։ Եվ այս զավեշտի մեջ, այս իրականության մեջ, այսօր մենք 137-ում 1 է տխրահարճակ հոդվածը, որով երևի շատերս անցել ենք, հիշում։ Ընդունվել է լուծարված ազգային ժողովի կողմից, ազգային ժողովի լիազորությունների դադարեցման վերջին օրը ուրբաթորը ժամը 17:00-ին։ Հասկանում եք, այսինքն արդեն ընտրությունը եղել է, նոր ազգային ժողովը ձևավորվել է։ Հինը վերջին օրով երկու ընթերցումով, ընդհանրապես մեր իրականության մեջ, առանց ընդդիմության ներկայացուցիչների մասնակցության օրենքների ընդունումը, դա սովորական պրակտիկա է։ Այսինքն համայնքների խոշորացում է իրականացում, երբ տեղական ինքնակառավարումը որպես ժողովրդավարություն ինստիտուտ տապալվում է առանց հանրային քննարկումների, զրո հանրաքվեյով։ Եվ այս իրականություն, հիմա որ մեր այս թեմատիկ մասը, ինչպես պետք է սա պայքարել սրա դեմ։ Սա այս պայքարի մենակ մեկ ձև գոյությունի, այս կազմակերպված հանցախումբը, որը զավթել է Հայաստանի Հանրապետության օրինական իշխանությունը, ընդ որում խաբեյությամբ, պետք է վռնդվի Հայաստանի Հանրապետությունից, ոչ թե իշխանությունից, այլ Հայաստանի Հանրապետությունից, որովհետև 2018 թվականի Վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի ելույթի բովանդակությունը եւ այսօրվա մեր իրականությունը իրար հետ ոչ մի ընդհանրություն չունեն։ Դա խաբեյությամբ զավթված իշխանություն է։ Եվ ես կարծում եմ, որ պարոն մնացական Մարտիրոսյանը մեր հասարակությանը կարող է ընդամենը եւս մեկ անգամ պիտանի լինել կրկնելու համար այն դատական որոշումը, որ ինքը կայացրել է ժամանակին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, ասելիքում էիք, չէ՞։ Պարոն Իշխանյան, հետո պարոն Հարություն։ Շնորհակալություն կներեք իմ խոսքը մի քիչ վատացել, հա՞, ջրային վիճակից, հա՞, փորձեմ խոսել։ Մի քանի հարցերի ուզում անդրադառնալ։ Առաջինը, ընդհանրապես այս 4 տարվա մեջ քրեական գործերին ցույցվեք ինչ մի դատավճիռ։ Դատավճիռներ չկան։ Ինչ է կատարվում Հայաստանում։ Քրեական գործերը հարուցվում են, մարդիկ կազմավորվում են, ասում է ժամանակ, ազատվում են կալանքից, քրեական գործերը մնում են։ Հետո, երբ որ պետք է օրինակ ասենք Բաղդադ Եսայանի հարցը, մեկ էլ հանկարծ կարող են կազմավորել, այսինքն ամբողջ կախված են մարդկանց վրա քրեական գործերը։ Հիմա մի քանի հարց։ Ես բանը Արսեն Բաբայանին ասեցի, ինքը թույլ տվեց եւս մեկ անգամ անդրադառնալ այդ գործին։ Երբ որ 19 թվականին փաստաբաններից խնդրեցին երեխավոր լինել այդ գործով, ես Արսեն Բաբայանին չէի ճանաչում անձամբ, խնդրեցի ծանոթանալ մեղադրանքին։ Մի քանի անգամ ասել եմ, եւս մեկ անգամ կկրկնեմ։ Նույնիսկ Վագն Հովակիմյանը, այդ ասում, 3-4 դասարանցի երեխան կիսագրագետ, իրավաբանությունից ոչինչ չհասկացող, եթե կարդալ այդ գործը, կծիծաղեր։ Եվ որ դատախազությունից կանչեցին երեխավորագիրը հաստատելու, տվեցին, որ կարդա մեղադրանքը, ես գիտեի, կարդում եմ նայում դատախազի դեմքին,
ժպտալով, ասում է ճիշտ եք ասում, գիտեմ, այդ գործը, որին ես ծանոթ եմ, դա ինձ համար օրինակ է, որ բոլոր գործերը այդպես թխվում են, համատարած է դա, և այստեղ կա մի քանի հանգամանք, ոչ միայն դատավիճներ չկան, այլև սկսենք սկզբից, նոր է իշխանապողությունը եղել, հանկարծ ազգային անվտանգության ծառայությունը բանին, այդը, անի ինչա, Սամվել Ալեքսանյան, չէ հա այդ, հանկարծ նրան բռնում տանում են, հիշում եք, կար ժամանակ անց նա դառնում է հիմնական ֆինանսավորողը տարբեր հիմնադրամների, ավելին, Գագիկ Սարուկյանի նկատմամբ հարուցվեց քերեական կուրս կալանավորվեց, ինչեր ասես արվեց, ինչ եղավ, համաձայնություն և գործը սարեցված է, սա մեր իրականությունն է, և սա հաշվի առդար է, մի ուրիշ օրինակ, ինչու Մամբել Գրիգորյանը, որը ինչպես նաևան ասեց Աղվան Հովսեփյանի մասին, իմ հերոսը չի եղել, հակառակը, ես ամենասուրքը նադատն եմ եղել Մամբել Գրիգորյանի, նրա սպանեցին, այո, իսկ Գագիկ Մելքոնյանը պատգամավոր է, և որ 2008 թվականին երկուսի անուններ հնչում հրապարակում, Մամբել Գրիգորյանը չմիացավ մարտի 1-ին, իսկ բանը, նա, եթե հակառակը լինի, նա մեռած կլինի, նա պատգամավոր, բրեժը լուծում, Աղվան Հովսեփյանի մասին, նույնպես ես համաձայն նայրայի գնահատականների հետ, ինչու է նրան այսօր հալացում, որովհետև նա քրեական գործը, նա իր հեղինակը քրեական գործի բանի նկատմամբ, այս վարչապետ Կոչեսյանի, այսինքն սա գնում է վրեժխնդրություն աջուձախ, վենդետա, այն որ ինքը ասում է չի արվելու, սա վենդետա է բարեբուն իմաստով, բոլոր գործերն այդպիսին են, Ավետիք Չալաբերյանի մասին ես մի քանի անգամ ասել եմ, մենք մասնագիտացված ենք խաղ հավաքների մոնիտորինգով, այդ հոդվածը ֆինանսապես շարգրելը հակասում է միջազգային նորմերին, թարգմանությունը սխալ են ներկայացրել Վենդիկի հանձնաժողովին և ԵԱԿ-ի փորձագետներին, որոնցից ես ծանոթ եմ, ԵԱԿ-ի փորձագետների հետ, նամակ են գրել համար առաջի փորձագետին, նա պատասխանեց, որ այդ հարցը ֆինանսապես շարգրելու բազմիցս քննարկվել է, բայց չի ընդունվել, ինչու, որովհետև երբ որ ահնույթներ անում են գործադուլներ, հավաքներ, նրանք ավտոբուսներով տեղափոխում են մարդկանց և նաև փոխհատուցում են գործված բանի համար, ավելին, Միացյալ Նահանգներում կա մի կազմակերպություն, որին գնում են, փող են տալիս, մուծում են, պաշտոնական, և նա ցուցարանները տրամադրում, պաշտոնական, այսինքն այս գործը փուչիկ է մինչև վերջ, սա չգիտեմ ինչի սիրելնելով, իմ կարծիքով վրեժխնդրություն է, բայց ինչու համար ես չգիտեմ, իմ տպավորությունն է, և Հայաստանում գործում է Մուսուլինի սկզբունքը, մեր ընկերների և բարեկամների թույլ է տրվում ամեն ինչ, օրենքները մեր հակառակորդների համար են, սա մեր իրականությունն է, հիմա ստեղծվեցին հատուկ դատարաններ, ես անունը դրել եմ քաղաքական հետապնդումների մասնակիցված դատարաններ, այդ կալանքի դատարանները, և որը մեկը ձայն չհանեց, Տիկին Գյուլումյան, եւ որ 19 թվականին Վենետիկի հանձնաժողովի բան է եկել էր Հայաստան, պատվիրակությունը, այս հյուրանոցում հանդիպում էր հետները ՀԿ-ների հետ, միայն ես էի, որ ասացի ինչ անօրինակություն է կատարվում, փաստերով, բոլոր ՀԿ-ների ներկայացուցիչները պաշտպանում էին սահմանական դատարանը ջարջախելուն, ես միայնակ էի մնացել, հետո ինչ էին ասել այնտեղ Վենետիկում, որ սա այդ Վենետիկի հանձնաժողովի դեպ ասում, որ եթե Հայաստանի հասարակությունը ցանկանում է այդպես, ինչ կարող ենք մենք անել,
Այսինքն օրենքը, օրենքը գոյություն ունի, իրավական եւ այլն։ Ինչ եմ ուզում ասել։ Այստեղ իմ կողմից չաթարգված Զարուհին խոսում էր աշխատելու մասի միջազգային կառույցների եւ այլն։ Դեմ չեմ։ Բայց ներողություն, այսօր դա անհույս է։ Մենք մեր հույսը պետք է դնենք մեզ վրա։ Եվ ուժեղ շարժում սկսենք, իրավապաշտպանական շարժում։ Եվ նույնիսկ կրկնեմ մի բան ասեմ, իմ փորձերը մի քանի անգամ ստեղծելու քաղաքական երկրների պաշտպանության կոմիտե արդյունք չտվեցին։ Շատ իրավապաշտպաններ չհամաձայնվեցին միանալ։ Ավելին ասեմ, թող չնեղանան, բայց այդ ոստիկանական ջարդությունները, որ եղան խաղահավաքների ժամանակ, նույն Ժան Ալեքսանդրյանը պաշտպանել էր ոստիկանական գործողությունները, ֆակտերի հետ քննարկման ժամանակ, անձամբ եմ լսել։ Անձամբ եմ լսել։ Ինչն է հարցը։ ՀԿ-ները պարզվեց իրավապաշտպան կառույցները ոչ թե դա առաքելությունների ենց համար, այլ պատվեր դոնորների կողմից։ Պատվերը փոխվեց 18 թվականից հետո։ Նույն միջազգային կառույցների հետ կապված։ Սա մի իրականություն է, մենք պետք է ինչ վերաբերում է դատարանների հետ կապված մի հարցի, որ չփոխեցին։ Հայաստանում չկա կոլեգիալ մտածողություն, չկան արմիություններ, նույն ուսուցիչների հետ կապված եւ այլն, արմիություն չկա, անհատական մոտեցում է ամեն մեկի գլուխը պահելու։ Սա մեծ ցավ է, բայց ի պատիվ դատարանների միության պետք է ասել, որ նրանք այդ արձագանքից Ալեքսանդր Ազարյանի իր նամակով որևէ արձագանք չստացավ միջազգային կառույցների նույնպես։ Հիմա այս իրավիճակում նույնիսկ եմ կրկնում, ես ունեմ գաղափարներ, այսեղ չեմ ուզում են չեցնել, թե ինչ կարելի անել ստեղծելով մի հզոր իրավապաշտպանական շարժում։ Այո, հույսներս պետք է դնենք մեզ վրա, միայն մեզ վրա պետք է դնենք հույսերս։ Հիմա մի րոպե, մի քանի հերթականացում ենք, այո, այո, ես պարզապես պարոն Իշխանյանի խոսքին կուզեի հավելել և հիշեցնել հետևյալը, երբ Վենետիկի հանձնաժողովից 1-2 իրական բացահայտում արվեց 19 թվականին, 1-2 նկատողություն ստացավ այս իշխանությունը, կառավարության ղեկավարը խորհրդարանում նույնիսկ Վենետիկի հանձնաժողովին մեղադրեց նախկինների հետ կապի մեջ։ Սա մի հիվանդագին դրսևորում էր, ես չգիտեմ, դա թարգմանվել է, ինչպես է թարգմանվել, օրինակ, Բուկիքյոյին ինչպես են զեկուցել դա, կամ ինքը ոնց է ընկալել դա։ Բայց դրանից հետո, եւ ինչ է ասել։ Ահա, հիմա դրանից հետո ես օրինակ ուշադիր հետևում եմ։ Դրանից հետո Վենետիկի հանձնաժողովը որևէ բացասական արձագանք Հայաստանում տեղի ունեցող որևէ իրավախախտման չի արձանագրել։ Ես չգիտեմ, Վենետիկի հանձնաժողովն էլ է վախեցած այս իշխանությունից։ Նրանք էլ են վախենում ինչ-որ պատժամիջոցի տակ հայտնվել, պարոն Չալաբյանի պես հայտնվել բանտում, հա, դա է իրանց խնդիրը։ Քաղաքականություն է, սա։ Եվ մի բան էլ, եւ դրանից հետո պարոն Հարությունյանը կխոսի, եւ մի քանի այլ հերթագրված են ունենք։ Մի բան էլ, մի շատ կարևոր հանգամանքել, պարոն Իշխանյանը խոսեց աստորեն բռնի մահերի մասին, որոնք այս 4-4.5 տարիների ընթացքում արդեն տեղի են ունեցել, բայց պիտի հիշենք նաև օրինակ այն մահերը, կոնկրետ մեկը կարող ենք հիշել, Երևանի Պետական Համալսարանի նախկին ռեկտոր Ակադեմիայի թղթակից անդամ Արամ Սիմոնյանի, որը չգտնվելով կալանքի տակ, բայց սարսափելի հոգեբանական ճնշման ենթարկվելով իշխանական քարոշչա մեքենայի կողմից, ամենավերջին ստորացումների այլանդակ խեղկատակությունների ենթարկվելով սկսած հենց առաջին օրվանից այս իշխանափոխության, այսինքն հնարավոր ամեն կերպ այս մարդուն հոգեբանական
բռնության ենթարկելով նրան հասցրին մահվան ուղղակի։ Նրա արդեն իսկ արկա հիվանդությունները խորացան են, ոչ որ կոնկրետ պարոն Չալաբյանի եւ մեր մյուս քաղբանտարկյալների մասով։ Ես վստահ եմ նաեւ պաշտպանական խմբերը կասեն, ոչ միայն անհրաժեշտություն կա կալանքից ազատ արձակելու, այլև առհասարակ նրանց արդարացնելու, որովհետև ակնհայտ է, որ եւ այս քրգործով, եւ Տարոն Մանուկյանի գործարքյան եւ մյուսների գործով ընդհանրապես հանցակազմ չկա։ Ընդհանրապես այսքան խոսքը միայն նրանց կալանքից ազատ արձակելու մասին չէ։ Ինչպես էր Նիկոլ Փաշինյանը փորձում հասնել նրան, որ ի վերջո հասավ նրան, որ մի քանի ամիս առաջ Վճռաբեկ դատարանը նրան արդարացրեց։ Չէ, 4 տարի դրան անդրադարձ չկար, բայց մարտի 1-ի գործով նա 3.5-4 տարի շարունակ իբրև մեղադրյալ շարունակում էր պաշտոնավարել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մեկ էլ հանկարծ Վճռաբեկ դատարանը, որում գլխավոր դատախազի դիմումով, չէ՞, Վճռաբեկ դատարանը նրան արդարացրեց։ Մարդու իրանքների Եվրոպական դատարանի որոշումից հետո։ Հիմա մեր վերջնապատակը պետք է լինի նաև արդարացման։ Երկու խոսքը։ Մեկը մեր հասարակության մասին։ Սոնա Մազակյանի մահը սպանությունը, հետո Արմեն Գրիգորյանի սպանությունը պետք է ապսամբության բան լիներ։ Դա պետք է մի անգամ սրբեր այս իշխանությանը, բայց մոռացվեց։ Ապարանի դեպքերը մոռացվեց։ Ինչ է կատարվում, մեր հասարակությունը հիվանդ է, հազար ներողություն հիվանդ է։ Ես մենք եւ ձեր խոսքը վերջին ինչ մասին է, դե ուզում արդյունքի։ Հա, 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 Արամ Սիմոնյանի։ Հա։ Ինչ ասեմ։ Այսպիսի իրավիճակում ենք ապրում, մենք եւ հանդուրժում ենք։ Մենք դարձենք հանդուրժողականություն չի լավի մասով։ Սա ողորմելիություն է, հազար ներողություն։